ստեղծելու ստիմալիք։ Ես Էմիլիան եմ, ու այսօր ցույց եմ տալու, թե ինչ կա իմ պայուսակի մեջ։ Նախ սկսեմ պայուսակից, այն գնել եմ Shein-ից, ընդամենը 3 եվրոյով, բայց դուրս այնքան է գալիս, որ ես վերջերս միայն իրան եմ օգտագործում, քանի որ ես վերջերս նաև տենց Pinterest-ում, TikTok-ում տրենդ էր, որ ամեն ինչ վրա բանտիկներ էին կապում, շատ դուրս եկավ այդ տրենդը, ու ես էլ փորձեցի ինքս ձևավորել իմ պայուսակը բանտիկներով։ Ինքը իհարկե իրական կաշվից պայուսակ չի, բայց այդքան էլ վատ որակի չի ու իրականում դուրը շատ է գալիս ու այսքան օգտագործել եմ դեռ չի մաշվել։ Սկսենք իր միջի պարունակությունից։ Առաջին բանը, ամենակարևորը, որ միշտ հետս ունենում եմ պայուսակումս, այդ իմ ջրի շիշնա։ Անգամ ոչ կոֆեի, ոչ թեի, այլ ջրի, որ անպայման օրվա մեջ 2 լիտր ջուրը խմեմ ու չմոռանամ ջուր խմելու մասին։ Պայուսակումս նաև անպայման պահում եմ անձեռոցիկ, ու ես միշտ դպրոցում եմ լինել երեխեքից է, ով միշտ թաց անձեռոցիկով ու չոր անձեռոցիկով էր գնում դասի ու բոլորը իրենից էին ուզում, բայց արդեն մեծացել եմ ու մենակ չոր անձեռոցիկ եմ պահում։ Հաջորդ բան, ամենակարևոր, դա մազի ռեզինն է։ Ես վերջերս անցել եմ այս տիպի մազի ռեզինների օգտագործելուն, ու իրականում ես իմ մազի ռեզինները միշտ կորցնում եմ, դրա համար ցենց ամենտեղ միշտ մեկ հատ մազի ռեզին պահում եմ։ Ման եմ տալիս ինձ այդ նաև իմ Instax կամերան, որտեղ չես իմանա, թե երբ ամենասիրուն կադրը կտեսնես ու կուզես ցենց հավերժ այդ կադրը ֆիքսես։ Իրականում ես չեմ փակել այս սվիշկայի հատվածը կամերայի, նրա համար, որ ինքը փչացած է, ինքը լրիվ լավ է աշխատում, ուղղակի մեկ-մեկ երբ որ կամերայով նկարում եմ ու սվիշկան աշխատում է, նկարը շատ վատնա դուրս գալիս, դրա համար ցենց ինքս փակել եմ այս սվիշկայի հատվածը ու սև եմ ներկել, որ նկարները ավելի բնական դուրս գան։ Իր մեջ արդեն մնացել է 4 հատիկ կադր նկարելու համար, այստեղ ցույց է տալիս, թե քանի հատ դեռ կարաս նկարես, ամնասովորական Instax կամերան է։ Կոսմետիկայից հետո շատ բան ման չեմ տալիս, բայց ամենակարևոր բաներից մեկը դա ձեռքի կրեմն է եւ շուրթերի բլեսկը։ Այս բլեսկը դեռ Հայաստանից ունեմ, Մինիսոյից եմ առել ու շատ-շատ գոհ եմ այս բլեսկից, համ վանիլի հոտ ունի ինքը ու շատ լավ է փայլում, իսկ ձեռքերի կրեմը օգտագործում եմ շատ-շատ, որովհետեւ ձեռքերը շատ են չորանում ու հատկապես կուտիկուլայի հատվածը մատերիս, որպեսզի չչորանան ու չփոկրտեմ, օգտագործում եմ անթա ձեռքի կրեմ։ Իմ մշտական ընկերը տնից դուրս գալուց ու իմ միշտ իմ բոլոր պայուսակներում իմ Marshall նաուշնիկներն են։ Իհարկե իրանք արդեն շատ-շատ հին են, եթե նկատեք այս հատվածում եւ այս հատվածում ես արդեն իրան 2 անգամ կարել եմ ինքս, փորձում նենց անեմ, որ ինչքան կարամ իրա կյանքը երկարացնեմ, բայց այս ականջակալների հատվածները արդեն շատ քրքրված են։ Ես անգամ ինքս չի նկատել մինչև այս, թե ինչքան քրքրված են, բայց դեռ իրան հələ պահում եմ ու հələ կօգտագործեմ, որովհետև ձայնը շատ լավն է, ինքը նորմալ աշխատում է, միայն տեսքն է, որ հնացել է, բայց շատ եմ ուզում արդեն նորը ինձ գնել, բայց քանի դեռ կարամ, օգտագործեմ այն մինչև վերջին խազը։ Նաև հետս ման եմ տալիս իմ Kindle-ը, այս վերջերս սթիկերներ էի պատվիրել ու այս Kindle-ը սենց սթիկերներով ձևավորել եմ, փորձել եմ սենց ինչ-որ գրքերի հետ կապված սենց cozy, ջերմ սթիկերներ կպցնել, հետևի հատվածը դատարկ կա, ծխ գրքեր, սուրճ, իմ ամնասիրելի բան աշխարում, cookies ու ինչ-որ բանալի, ուղղակի կպցրել եմ, որովհետև չգիտեի լուր կպցնեի, ու գիրքը, որը կարդում եմ, կոչվում է Before the coffee gets cold. Մինչև սուրճը կսարի ու մի կաֆեի մասին է, որը ժամանակով մարդկանց կարող է տեղափոխի տարբեր տեղեր, տարբեր ժամանակներ։ Ճապոնացի գրող է կարծեմ, թե կորեացի, այդքան էլ ճիշտ չեմ կարող ասել, բայց ահա, հետս միշտ ման եմ տալիս, որովհետև չեմ իմանա, թե երբ ցանկություն կառաջանա գիրք կարդալու ու կարող ալինեմ ավտոբուսի մեջ, ինչ որ միտեղ ճանապարհին ու բացեմ ու մի քանի էջ կարդամ։ Ու ինքը շատ թեթև է ու շատ հարմար է դրա համար հետս ման տալու։ Նաև ամենակարևոր բաներից մեկը իմ անձնագիրն է, որ հետս միշտ ման եմ տալիս։ Խնդրում արդեն երևում անձնագիրս վիճակը այդ պատճառով, բայց երբ որ դու ապրում ես ուրիշ երկրում, անձնագիրը այդ ամենակարևոր բանն է, որ միշտ հետդ պետք է լինի։ Իմ դրամապանակը հեչ պայուսակից է չի սազում, բայց արդեն երկար ժամանակ ունեմ ու շատ ադուրս գալիս է սպրինտը, իր վրայի դիզայնը, ոնց տեսնում եք Pull&Bear-ից է, այստեղ իմ տրանսպորտի
sa metroi cartna, aisken gnatski mich khagakhayin, vor estegh em pahum. Drama panakis mech pahum em im banalinere tan, kopekner, shat kich cash, irakanum 10 euro. Հիմնականում գումար իմ քարտերի մեջ է, որոնք էլ իմ դրամապանակում են, ու այստեղ իմ ID քարտն է ու վարորդական վկայականը, դեռ Հայաստանից մնացած։ Որպես content creator, այն պայման պահում եմ հետս իմ to-do list-ի բլոգնոցիկը, էլ իր վրա այսպես ստիկերներ եմ կպցրել տարբեր, ավելի շատ երևի անիմաստ, ուղղակի գույներ է երկու դուրսը կան, փորձեցի սենց ինչ-որ մի դիզայն անեմ, որ դատարկ չմնա, բայց ստիկերները այդքան էլ դուրս չեն գալիս, եւ իմ YouTube-ի նոթատետերը, այստեղ գրած է Enjoy Today, ու ես ավելացրել եմ And plan content for your YouTube channel. Եվ իհարկե, որ պահում եմ նոթատետերը ինձ մոտ, անպայման պայուսակիս մեջ կա նաեւ գրիչ։ Պայուսակիս մեջ միշտ պահում եմ նաեւ իմ ակնոցները։ Սրանք իմ ամենասիրելի ակնոցներն են։ Գնել եմ Pull&Bear-ից, ու դուրս շատ-շատ են գալիս, շատ վինտաժ են, ասենց ռետրո։ Ու բոլոր լուքերը, երբ ես ակնոցն եմ օգտագործում, դառնում են 10-ից 10։ Ակնոցից պայծանը արդեն հին է, ոնց նկատում եք, բայց իրան դեռ օգտագործում եմ, որովհետև դուրս շատ է գալիս ու շատ հարմար է, ես հատվածում ասենց բացվում, փակվում է, այլ ոչ թե կտորից ամբողջովին։ Նաև ակնոցի ստուփի մեջ ոչ միայն ակնոց եմ պահում, այլ նաև իմ փոքրիկ միկրոֆոնը, որովհետև էլի չեմ իմանա երբ եմ դրսում ու երբ կուզեմ ինչ-որ վլոգ նկարեմ ու երբ շատ ուժեղ ձայն կլինի, ասենք ավտոմեքենաների ձայները փողոցում, որ պետք կլինի մինի միկրոֆոնը օգտագործել, որ ձայնը ավելի լավ լինի։ Չնայած այս միկրոֆոնին 10-ից 10 հաստատ չեմ գնահատի, ինքը այդքան էլ լավը չի, բայց այնպես 10-ից 7 հաստատ ինքը կստանա։ Եվ վերջին բանը, որ կա իմ պայուսակում, դա մեկ այլ պայուսակն է, շոփեր, որովհետև նորից չեմ իմանա, երբ պետք կլինի գնալ խանութ, սուպերմարկետ առևտուր անելու, ու միշտ միա սենց անկապ ուղակի շոփեր եմ պահում, որ սուպերմարկետում առևտուր անելուց հետո օգտագործեմ իրան, այլ ոչ թե ինչ-որ տոպրակ գնեմ։ Այսքանն էր իմ պայուսակի բարնակությունը, ոնց դեն ստում եք ինքը արդեն դատարկվեց։ Հույս ունեմ ձեզ հետաքրքիր էր, իրականում այդքան էլ շատ յուրահատուկ ու առանձնահատուկ ինչ-որ բաներ չկային իմ պայուսակում, բայց քանի որ շատ եք ինձ խնդրել նկարեմ, թե ինչ կա իմ պայուսակում, ահա ձեզ այդ վիդեոն։ Շնորհակալ եմ, որ նայեցիք մինչև վերջ, ձեզ հետ Էմիլիան էր, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։